Բարև ձեզ։ Սա ներդրողի օրագրի 6-րդ թողարկումն է։ Ներողություն եմ խնդրում ժամանակավոր բացակայության համար։ Ես այս ընթացքում վերադարձել եմ ԱՄՆ եւ գնել անհրաժեշտ տեխնիկա ավելի որակյալ բովանդակություն ստեղծելու համար։ Այսօր կխոսենք ֆինանսների ամենահետաքրքիր, բայց ռիսկային քայլերից մեկի՝ շորթինգի մասին։ Կխորանանք Մայքլ Բյուրիի լեգենդար խաղադրույքի մեջ, ով հիմա խաղադրույք է կատարում ընդդեմ արհեստական բանականության բումի։ Այնուհետև կանդրադառնանք Gemini 3-ի հեղափոխական թողարկմանը և կտեսնենք, թե որ AI բաժնետոմսերը կարող են զեղչված լինել շուկայում։ Կարևոր է հիշեցնել, որ ես ֆինանսական խորհրդատու չեմ, սա պարզապես իմ փորձն ու կարծիքն է, միշտ կատարեք ձեր սեփական ուսումնասիրությունները նախքան ներդրում կատարելը։ Ինչ է շորթինգը։ Պարզ ասած, դուք խաղադրույք եք կատարում, որ բաժնետոմսի գինը իջնի։ Դուք փոխառում եք բաժնետոմսը, վաճառում այն բարձր գնով, սպասում, որ գինը իջնի, ցածր գնով հետ եք գնում և վերադարձնում։ Տարբերությունը ձեր շահույթն է։ Մայքլ Բյուրին, որը հայտնի է The Big Short կամ Մեծ Շորթը կամ ռուսերեն «Իգրա на понижение» ֆիլմից, որտեղ իրեն մարմնավորում է Քրիստիան Բեյլը, իր հարստությունը կուտակեց շորթելով ԱՄՆ բնակարանային շուկան մինչև 2008 թվականի ֆինանսական կրիզիսը։ Հիմա նրա նոր թիրախը AI բաժնետոմսերն են, ինչպես Nvidia-ն, Palantir-ը և այլն։ Նա $1 միլիարդ մոտ խաղադրույք է կատարել, որ Nvidia-ն և Palantir-ը կընկնեն։ Հիմա մի կարևոր բան նման հայտարարությունների համար։ Նախ, Բյուրին շատ հայտնի է և շատ մարդիկ հետևում են իր խորհուրդներին, և եթե նման մարդ կարծում է, որ Nvidia-ն և Palantir-ը կամ ընդհանրապես AI շուկան կընկնի, ապա դա կոչվում է ինքն իրականացվող մարգարեություն կամ self-fulfilling prophecy, որը նշանակում է, որ մենակ այն պատճառով, որ ինքը հավատում է, որ կընկնի, այս դեպքում շուկան արձագանքում է իր ցանկացած ձևով։ Այսինքն ինչ-որ չափով եթե ցանկանա, կարող է մանիպուլացնել շուկան և գումար աշխատել։ Այստեղ կարող եք ինքներդ տեսնել, որ այդ հայտարարությունից հետո միգուցե ոչ միայն այդ պատճառով, այլ պատճառներ էլ կային, բայց Palantir-ի ակցիաները մոտ $207 պիկից սկսել են ընկնել, նույնն էլ Nvidia-ի ակցիաները $206 պիկից սկսել են ընկնել։ Հենց այն ժամանակ, երբ Բյուրին կատարում էր իր խաղադրույքը, Google-ը թողարկում է Gemini 3 AI նորարարական մոդելը։ Իսկական պատմությունը այստեղ hardware-ն է։ Google-ը Gemini 3-ը կառուցեց իրենց մշակած TPU կամ Tensor Processing Unit չիպերով։ Մինչ Google-ը մշակում է TPU-ի միջուկի դիզայնը, նրանք հույսը դնում են կարևոր գործընկերոջ Broadcom-ի վրա։ Broadcom-ը դիզայնի գործընկերն է, որը Google-ի ճարտարապետությունը վերածում է արտադրական չիպերի, որոնք հաճախ արտադրվում են TSMC-ի կողմից։ Այս հաջող թողարկումը անմիջապես աճ գրանցեց Google և Broadcom ընկերությունների բաժնետոմսերում, այն նաև նպաստել է Nvidia-ի նման բաժնետոմսերի վերջին անկմանը, քանի որ շուկան գիտակցում է, որ AI hardware-ում մրցակցությունը կատաղի է։ Սա Google-ի բաժնետոմսերի գինն է վերջին մեկ ամսվա ընթացքում, առաջին անգամ գտնվում է այսքան բարձր դիրքերում, ինչպես նաև Broadcom-ի դեպքում սա արդեն $400-ից անցել է։ Արդյոք սա միակ ընկերությունն է, որ արտադրում է իր չիպերը, ոչ։ Amazon-ը ունի իր սեփական չիպերը, կոչվում են Trainium և Inferentia, սեփական չիպեր արտադրում են նաև Meta-ն և ինչքան գիտեմ Microsoft ընկերությունները։ Այս չիպերը կոչվում են ASIC, դրանք չափազանց էներգաարդյունավետ և ծախսարդյունավետ են, քանի որ ստեղծված են միայն AI առաջադրանքները կատարելու համար իրենց սեփական մեծ տվյալների կենտրոններում։ Բայց Nvidia-ի վերջը չէ սա, և Nvidia-ից բացի GPU-ներ կամ գրաֆիկ արագացուցիչներ արտադրում է նաև AMD-ն, և քանի ASIC-ները հիանալի են այն ընկերությունների համար, որոնք օգտագործում են իրենց սեփական մոդելները, GPU-ն հզոր ընդհանուր նշանակության աշխատանքային ձի է։ Այն արժեքավոր է գրեթե բոլոր մյուսների համար, օրինակ AI ստարտափների, համալսարանների, ծրագրավորողների և հետազոտողների համար, ովքեր ունեն ճկուն չիպի կարիք տարբեր մոդելներ փորձելու համար։ Nvidia-ի GPU-ն այն ստանդարտն է, որով բոլորն են սովորում, և այդ հասուն էկոհամակարգը նրանց պահում է առկա։ Ուրեմն ինչ է սա նշանակում երկարաժամկետ ներդրողների համար։
Երբ բարձրորակ բաժնետոմսը, ինչպիսին օրինակ Nvidia-ն անկում է ապրում շուկայի անկայունության կամ մրցակցային նորությունների պատճառով, դա կարող է լինել զեղչ։ Հիմա ինչ եմ ես անձամբ համարում զեղչված այս պահին, իհարկե Nvidia-ն համար մեկն է, որը ես հավատում եմ, որ անկախ նրանից, թե արհեստական բանականության շուկայի քանի տոկոս է, հիմա մեծամասնությունը Nvidia-ն է։ Քանի տոկոսը կգրավի, շուկան ինքը աճելու է մոտակա 5-10 տարում առնվազն իմ կարծիքով։ Այսինքն այսօրվա գները ես անձամբ 200-ից ավել որ բարձրացել էր մի փոքր վաճառել էի եւ երբ հասավ 180 նորից գնել եմ։ Հաջորդը Oracle ընկերությունն է։ Oracle-ը մի պահ շատ բարձրացավ այն նորության վրա, որ երկարաժամկետ պայմանագիր է կնքել OpenAI-ի ChatGPT արտադրող ստեղծող ընկերության հետ եւ պետք է մատակարարի հզորություններ Nvidia-ի չիպերով եւ այս պահին նույն այդ նորությունների, ինչպես նաեւ ընդհանուր պեսիմիզմի հետ կապված արհեստական բանականության Oracle-ի գինը նույնպես 300 մոտ $30-ից իջել ընկել է $200։ Նույնպես համարում եմ զեղչված է, ես գնել էի $290-280 եւ մտածում եմ հիմա նորից գնել այս գներով։ Microsoft-ը նույնպես, ինչպես գիտեք, կապ ունի OpenAI-ի հետ եւ նույնպես իր բարձրագույն դիրքերից ընկել է եւ վերջին բաժնետոմսը, որի մասին ուզում եմ խոսել, կապված այն ամեն հետ ինչը քննարկեցինք, Marvel-ն է։ Marvel ընկերությունը զեղչված չէ, բայց քանի որ խոսեցինք Broadcom-ի եւ Broadcom-ի դերի մասին, Marvel-ն էլ Amazon-ի գործընկերն է, որը կա նախագծում եւ արտադրում է ու ֆիզիկապես արտադրողը էլի, ինչպես գուշակեցիք, TSMC-ն է, բայց Marvel-ը հանդիսանում է նույն դերն է կատարում Amazon-ի համար, ինչ Broadcom-ը կատարում է Google-ի համար։ Եվ հաղորդման վերջում ուզում եմ նորից հիշեցնել իմ Facebook-յան էջի մասին, որտեղ ավելի հաճախ գրառումներ եմ կատարում եւ գրառումներ նորությունների մասին կամ այլ տեղեկությունների մասին, որոնց մասին տեսահոլովակ նկարահանելու ժամանակ կամ չունեմ կամ իմաստ չեմ տեսնում։ Այսօր այսքանը, շնորհակալություն, հաջողություն։